Շարունակելու ենք մեր Կորնթացիների նամակի ուսումնասիրությունը։ Եթե հիշում եք, մենք խոսում էինք քրիստոնեական ազատության մասին, որը Պողոսը երկու գլուխ նվիրեց, հենց թե ինչպես պետք է կիրառել քրիստոնեական ազատությունը, եւ այս քարոզով վերջի պատգամն է, ավարտում է քրիստոնեական ազատության այս թեման, թե գործնական արդեն կարելի ասել քայլերով, մենք պետք է տեսնենք 10-րդ գլուխը 23-ից մինչև 33 համարն է, բայց հավելյալ նաև 11-րդ գլուխ առաջի համարն է։ Այստեղ կարծես թե վերջաբան մի քիչ ուրիշ ձև են դրել, դրա համար հաճախակի ասում ենք էլի, որ պետք չի նայել գլուխներին, պետք չի նայել այն վերնագրերին, որ գրված է, որովհետև կարող է կոնտեքստը դեռ շարունակվում է։ Դրա համար շատ ուշադիր դուք էլ պետք է լինեք։ Եկեք կարդանք նախ, ժամանակը խնայելու առումով չեմ կարող, հա, հիշել այդ երկու գլուխները, թե ինչի մասին էր խոսում, որոշակի հատվածներ դուք էլ եք հիշում, եթե հավելյալ կարիք կա ուսումնասիրելու, կարող եք նայել մեր անցած քարոզները։ Առաջի Կորնթացիների 10-րդ գլուխ 23-ից մինչև 11-րդ գլուխ առաջի համարը կարդամ։ Ամեն ինչ օրինավոր է ինձ համար, բայց ամեն ինչ օգտակար չէ։ Ամեն ինչ օրինավոր է ինձ, բայց ամեն ինչ չէ, որ շինիչ է։ Թող ոչ ոք միայն իր օգուտը չփնտրի, այլ յուրաքանչյուրինը մյուսինը։ Ամեն ինչ, որ վաճառվում է, մսի շուկայում կերեք, առանց խղճի վերաբերյալ հարցեր տալու, որովհետև Տիրոջն է երկիրը և նրա ամբողջ լիությունը։ Եթե անհավատներից մեկը ձեզ կանչի և կամենաք գնալ, այն ինչ կդրվի ձեր առջև, կերեք, առանց խղճմտանքի վերաբերյալ հարցեր տալու։ Սակայն եթե մեկը ձեզ ասի. «Սա կուռքի մատուցված զոհ է», մի ուտեք, ձեզ իմաց տվողի համար խղճմտանքի համար, որովհետև Տիրոջն է երկիրը և նրա լիությունը։ Խոսքս ոչ թե ձեր, այլ ուրիշի խղճմտանքի մասին է, որովհետև ինչու իմ ազատությունը դատվի ուրիշի խղճմտանքով։ Եթե ես շնորհակալություն հայտնելով ուտում եմ, ինչու վատաբանվեմ դրա պատճառով, ինչի համար գոհանում եմ։ Ուրեմն թե ուտեք, թե խմեք, և թե ցանկացած գործ, որ անում եք, ամեն ինչ արեք Աստծո փառքի համար։ Գայթակղության պատճառ մի եղեք ոչ հրեաներին, ոչ հեթանոսներին և ոչ էլ Աստծո եկեղեցուն։ Ինչպես ես, որ ամեն բանում ամենքին հաճեցնում եմ, չփնտրելով անձնական շահը, այլ շատերինը, որպեսզի փրկվեն։ Ինձ հետևեցեք, ինչպես ես էլ Քրիստոսին։ Ամեն։ Գլխավոր միտքը այստեղ հետևյալն է. քրիստոնեական ազատությունը օգտագործել Աստծո փառքի համար։ Տեքստը բաժանել եմ վեց պունկտերի, վեց բաժինների, որոնց մասին էլ որ պետք է խոսենք։ Քրիստոնեական ազատության օգտագործման սկզբունքներն է այստեղ ցույց տալիս։ Առաջինը՝ ինքնակառավարումը վեր է հաճույքից, 23-րդ համարը։ Երկրորդ, ուրիշների օգուտը առաջնային է, քան մերը, 24-րդ համարը։ Ազատությունը օրինակազմ լինելուց վեր է, 25-ից 27 համարները։ Չորրորդը՝ ներողամտությունը վեր է դատապարտումից, 28-ից 30 համարը։ Հինգերորդը՝ քրիստոնեական ազատության նպատակը։ Վեցերորդը՝ քրիստոնեական ազատության ճիշտ օրինակը, ճիշտ մոդելը, 33-րդ գլխի համարից մինչև 11-րդ գլուխ առաջին համարը։ Ուրեմն 23-ից մինչև 30-րդ հատվածները տալիս են չորս հիմնական սկզբունքներ, որոնց պետք է հետևել։ Քրիստոնեական ազատությունը Աստծո փառքի համար օգտագործելու համար։ Առաջինը տեսնում ենք, որ ինքնակառավարումը վեր է հաճույքից, 23 համարում։ Այստեղ Պողոսն ամփոփում է այն, ինչ նա արդեն ասել է քրիստոնեական ազատության մասին։ Ամեն բան ինձ օրինավոր է։ Այս արտահայտությունը Պողոսը էլի էր օգտագործել իր քարոզներում, Բայց հավատացյալներից ոմանք հավանաբար օգտագործել են դա որպես նշանաբան արդարացնելու իրենց արած գործողությունները։ Այսինքն նրանք ինչ-որ գործողություններ են անում, որը ոչ քրիստոնյային վայել գործողություններ էր, բայց արդարացնում են։ Ամեն ինչ ինձ օրինավոր էր։ Այս արտահայտությունը, երբ Պողոսը ասում էր, դա չէր նշանակում բան, որը նման է մեղքի։ Այո, նա ասաց 6-րդ գլուխ 12-րդ համարում, որ ամեն բան ինձ օրինավոր է, բայց նա նաև հատուկ նշեց, որ անարդարները չեն մտնի Աստծո արքայությունը, և նշեց անարդարներին բնորոշ մեղքերի մի լայն ցուցակ, հենց հաջորդիվ 9-րդ և 10-րդ համարներում 6-րդ գլխի։ Ամեն բան ինձ օրինավոր է։ Այս արտահայտությունով Պողոսը նկատի ունի բաներ, որոնք Սուրբ Գիրքը հատուկ չի արգելում, բայց մեղքի տեսք էլ չունի։ Շինել բայը այստեղ օիկոդոմեո բառն է, որը հիմնական իմաստը տուն կառուցելն է։ Բառացի կամ փոխաբերական իմաստով այս տերմինը վերաբերվում է ցանկացած շինարարության հետ։ Նոր Կտակարանում այն հաճախ օգտագործվում է հոգևոր նկարագրության համար հավատացյալների աճը, այսինքն հոգևոր որպես շինարարություն։ Ամեն ինչ, որը նպաստում է հոգևոր աճին, օգտակար է։ Դա կարող է դաստիարակչական լինել, այսինքն միայն օգուտ տա։ Մենք շատ ճանապարհներ ունենք շենանալու և շնորհով աճելու համար, որը մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի գիտության մեջ է, ասում է 2 Պետրոս 3-րդ գլուխ 18 համարը։ Բայց կան չորս հիմնական միջոցներ, որոնց միջոցով մենք կարող ենք աճել հենց Քրիստոսով։ Դրանցից առաջինը Աստծո խոսքն է։ Պողոսը դիմելով եփեսացի երեցներին, ովքեր եկել են Միլետոսից վերջին անգամ տեսնելու իրեն, ասաց. «Եւ հիմա, եղբայրներ, ձեզ հանձնում եմ Աստծուն եւ նրա շնորհի խոսքին, որը կարող է ձեզ կերտել եւ ձեզ ժառանգություն տալ բոլոր սրբվածների հետ»։ Գործք Առաքելոց 20-րդ գլուխ 32 համարը։ Ի դեպ, հենց այս հատվածից ենք մենք վերցրել մեր շնորհի խոսք եկեղեցին։ Ասում է, Աստծո խոսքը մեր շինության գլխավոր միջոցն է։ Երկրորդ Տիմոթեոս 3-րդ գլուխ 16-17 համարում։ Կարդամ. Ամբողջ գիրքը Աստծո շունչն է եւ օգտակար վարդապետության, հանդիմանելու, ուղղելու եւ արդարությամբ խրատելու համար, որպեսզի Աստծո մարդը կատարյալ լինի, ամեն մի բարի գործի համար պատրաստված։ Երկրորդ միջոցը քարոզելն է եւ ուսուցանելը։ Ավելի ուշ նույն նամակում Պողոսը խորհուրդ է տալիս կորնթացիներին ավելի քիչ անհանգստանալ լեզուներով խոսելու պարգևի մասին եւ ավելի շատ ուշադրություն դարձնել մարգարեությանը, որը կոնտեքստում նշանակում է քարոզչությանը, որ մարգարեություն այստեղ հենց սրա մասին է խոսքը գնում, որը խոսում է մարդկանց հետ շինելու, հորդորելու, մխիթարելու համար։ Առաջի Կորնթացիների 14-րդ գլուխ 3-րդ 4-րդ համարներում։ Երրորդ միջոցը սերն է։ Գիտելիքը կարող է, ասում է, մեզ հպարտացնել եւ ամբարտավան դարձնել, մինչդեռ սերը շինում է մեզ։ Նույն օիկոդոմեո բառն է գրված հենց առաջի Կորնթացիների 8-րդ գլուխ առաջի համարում, որտեղ որ ասում է գիտությունը կարող է մեզ հպարտացնել։ Չորրորդ միջոցը հնազանդ ծառայությունն է։ Քրիստոնեական դաստիարակության նպատակը, որը հենց գրում է Պողոսը Եփեսացիների 4-րդ գլուխ 12-րդ համարում։ 4-րդ գլուխ 12-րդ համարում։ Ուրեմն սրբերի կատարելության համար, ծառայության գործի համար, Քրիստոսի մարմնի, ասում է, շինության համար։ Հոգևոր օգուտ և շինություն ստանալու և այն ուրիշներին փոխանցելու ցանկությունը քրիստոնեական հասունության հենց նշան է։ Պողոս առաքյալն ասաց եփեսացի երեցներին, որ չի թաքցրել նրանցից ոչ մի օգտակար բան։ Գործք Առաքելոց 20-րդ գլուխ 20 համարում։ Այսինքն, ինչը որ օգտակար է մեր հոգևոր շինության համար, որը որ տանում է մարդուն դեպի փրկություն, այդ ամբողջ իմաստությունը, գիտությունը Պողոսը փոխանցում էր, առանց որևէ բան թաքցնելու։ Նա կոչ արեց Տիմոթեոսին հավատարիմ մնալ Սուրբ Գրքին, որը միշտ օգտակար է, որը նոր կարդացինք 2 Տիմոթեոսում։ Եւ նա հորդորեց կորնթացիներին, թող այս ամենը շինության համար լինի։ Առաջի Կորնթացիներին ինքը հաճախակի էր ասում, որն էլ տեսնում ենք 14-րդ գլուխ 26 համարում։ Սա էր Պողոսի ծառայության հիմնական նպատակը՝ նպաստել հավատացյալների դաստիարակությամբ, այսինքն շինությամբ։ Կարդանք 2 Կորնթացիների 12-րդ գլուխ 19 համարը։ Արդյոք կարծում եք, թե մենք մեզ արդարացնում ենք ձեր առջև։ Մենք Քրիստոսով Աստծո առջև ենք խոսում եւ ամեն ինչ, սիրելիներ, ձեր շինության համար ենք անում։ Դիմելով բոլոր քրիստոնյաներին, Պողոսը նաև կոչ է անում Եփեսոսի թղթում նույնպես 4 գլուխ 29-րդ համարում ասելով. «Երբեք ձեր բերանից ապականնող խոսակցություն դուրս չգա, այլ ինչ շինության համար բարի ու պիտանի է, որպեսզի լսողներին շնորհով լցնի»։ Երբ մենք պետք է որևէ որոշում կայացնենք գործնական կյանքի վերաբերյալ, մենք նախ պետք է ինքներս մեզ հարց տանք, թե արդյոք մենք ունենք այդ իրավունքը դա անելու։ Եթե դա գրված չէ Սուրբ Գրքում, պատասխանը այո է։ Բայց այնուհետև մենք պետք է տանք հաջորդ հարցը. արդյոք դա օգտակար է, շենացնող, արդյոք սա շենացնում է մեզ եւ ուրիշներին։ Եթե կարողանանք այս երկու հարցին ճիշտ պատասխանել, ապա մենք կարող ենք դա անել Աստծո փառքի համար։ Եթե այս հարցերից որևէ մեկին հնարավոր չէ դրական պատասխան տալ, մեր արարքը չի փառավորի Տիրոջը։ 24-րդ համարում Պողոսը խոսում է ուրիշներին օգուտը, ուրիշների օգուտը առաջնային է, ասում է, քան մերը։ Երրորդ սկզբունքը, որին պետք է հետևել քրիստոնեական ազատությունը Աստծո փառքի համար օգտագործելու համար, դա դիմացինի շահի համար մտածելն է։ Այս սկզբունքը մեզ ավելի հրատապ պահանջներ է ներկայացնում։ Նույնիսկ եթե ինչ-որ բան մեզ շինում է, բայց վնասում է ուրիշներին, չպետք է, պետք է չանել։ Մեր առաջին մտահոգությունը պետք է լինի ուրիշների շահը։ Ըստ երևույթին, Փիլիպպեում հավատացյալները ստիպված էին ուրեմն հանդիպել նույն դժվարությանը, քանի որ Պողոսը հենց նրանց գրում է, Փիլիպպեցիների 2-րդ գլուխ 3-ից 4 համարները։ Թող ոչ մի բան հակառակությամբ կամ սնափառությամբ չարվի, այլ խոնարհությամբ ամեն մեկը մյուսինը իրենից ավելի լավը համարի։ Ձեզանից յուրաքանչյուրը միայն իր շահը չփնտրի, այլ նույնիսկ ուրիշներինը։ Հաճախակի են եկեղեցիներում լինում հենց նմանատիպ խնդիրներ, որտեղ որ մարդիկ, մեր օրերում էլ, հա, պակաս չի, որտեղ որ մարդիկ անընդհատ իրենց շահը ավելի շատ են փնտրում, արհամարհելով դիմացինի շահը, այսինքն չեն մտահոգվում նրանց մասին։ Ինձ այս պահին սա է ձեռ տալիս, ինձ այս պահին սա է պետք, ինձ այս պահին սա է կարևոր, եւ կարծես թե արհամարհում են արդեն դիմացինի կարծիքը, վերաբերմունքը, ինչպես կնայի, ինչպես կվերաբերվի, ինչ կարծիք կունենա իմ մասին։ Սա կարծես աշխարհիկ մտածելակերպ է։ Աշխարհն է այդպես, չէ՞։ Կներեք արտահայտության համար, ասում է, թքած ունեմ դիմացինի կարծիքի վրա։ Ոչ, հավատացյալի վերաբերմունքը, մտածելակերպը նմանատիպ պետք է չլինի, այլ նա պետք է փնտրի ուրիշների շահը։ Եվ հենց 25-27 համարներում Պողոսը խոսում է ազատությունը, որ օրինակազմ լինելուց վեր է։ Երրորդ սկզբունքը, որը մեզ հնարավորություն է տալիս վայելել քրիստոնեական ազատությունը ի փառս Աստծո, բաղկացած է ոչ թե օրինակազմ լինելուց, այլ ազատությանը հետևելուց։ Այս սկզբունքը որոշ չափով հակակշիռ է նախորդին։ Ուրիշների իսկական լավը պետք է լինի մեր առաջնային մտահոգությունը, բայց այդ չափանիշներն ու նորմերը, որով նրանք ապրում են, չպետք է կառավարեն մեր բոլոր գործողությունները, դրա մասին չի խոսքը։ Մենք պետք է ամեն ջանք գործադրենք, որպեսզի չվիրավորենք մեր հավատացյալ եղբայրներին և քույրերի թույլ խիղճը, բայց առօրյա կյանքի բոլոր հարցերում չպետք է գնանք, օրինակ, ծայրահեղությունների։ Եվ դարձյալ, որպես օրինակ, Պողոսը օգտագործում է կուռքերին զոհաբերվող ուտելիքի օրինակը։ Սա ոչ թե մեր գլխավոր միտքն է, նա պարզապես օրինակ է բերում։ Հիշում եք, անցած հենց թեման դա էր, որ կուռքերին արված զոհաբերության ժամանակ մարդիկ գնում էին, միսը ուտում էին և կարծես թե արհամարհում էին մարդկանց, ովքեր որ իրենց եկեղեցուց էին, ովքեր հոգևորներ են թույլ, տկարներ էին։ Հիմա այս մարդիկ որոշ առումով, հա, ունեն գիտություն, բայց նրանք առ էին համարում դիմացինի կարծիքը, որ այս եղբայրը տկար է։ Հիմա եթե ես այս միսը ուտեմ, ինքը ինչ կարծիք կունենա, ինչ կասի, չի ասի, բայց հավատացյալը, էս ինձի սովորացնում է միտեղ, ու միտեղ էլ գնում է բանա, հա, կուռքերին մատուցված զոհ ա ուտում, էս ինչ ա անում։ Այսինքն նրանց համար գաղափարը հետևյալն էր. ես գիտեմ, ես գիտեմ, որ սա վնաս չի, արդեն ես, այսպես ասած, հենց էդի թքած ունեմ, թե ինքը ինչ ա մտածում, բայց սա ճիշտ սկզբունքներ չէր։ Երբ գնում ես մսի շուկա, Պողոս, այո, ասում է, մի հարցրու, ձեր միսը կուռքին զոհաբերված միս է, թե ոչ։ Պարզապես գնացեք և գնեք առանց որևէ հետազոտության։ Եթե ձեր խիղճը չի խանգարում, միսը գնիր ու կեր խաղաղությամբ։ Կներեք։ Ինչի գնա ու կեր խաղաղությամբ, Պողոսը մեջ բերում է անում Սաղմոս 24-ի 1-ը ասելով, որովհետև Տիրոջն է երկիրը և նրա ամբողջ լիությունը, որը գրված է Սաղմոս 24-ի 1-ում։ Կռապաշտական արարողությանը մասնակցելը քրիստոնեական գործ չէ։ Դա անելը նշանակում է ընկերակցել դևերի հետ, որտեղ խոսած 10-րդ գլուխ 20 համարում։ Բայց հետո կուռքերին զոհաբերված միսը շուկա հանելուց հետո դա դառնում է սովորական միս, ինչպես ցանկացած այլ միս։ Սա այն կերակուրն է, որ Տերը տալիս է մեզ։ Դուք կարող եք այն ուտել մաքուր խղճով և երախտագիտությամբ։ Տիմոթեոսին Պողոսը գրում է հետևյալ խոսքերով, հա, Առաջի Տիմոթեոս 4-րդ գլուխ 4-ից 5 համարներում։ 4-րդ գլուխ 4-ից 5 համարներում։ Քանզի Աստծո ամեն մի ստեղծածը բարի է, և մերժելու ոչինչ չկա, երբ այն ընդունվում է գոհությամբ, որովհետև սրբված է Աստծո խոսքով և աղոթքով։ Այսինքն, այն կերակուրները, որը որ ծախվում են, վաճառվում են, չեմ խոսում չինական դաշիրակի մասին, այլ խոսում եմ միս, որը որ Աստծո ստեղծածն է, ասում է, որ սրբված է Աստծո աղոթքով, և այն ամեն ինչ դրված է բարի է, որը որ վաճառում է, կերեք։ Նույնը պետք է արվի այն դեպքերում, երբ անհավատը վիրավորում է ձեզ մասնակցելու իր ճաշին։ Այո, կերակուրը լավ է, կարող եք ուտել, բայց պետք է որոշ առումներով մենք ձեռնպահ մնանք, երբ որտեղ որ ասում է, որ անհավատը հրավիրում է ձեզ մասնակցելու իր ճաշին, և դուք պետք է ուտեք այն, ինչ առաջարկվում է, առանց որևէ հետաքննության, հանուն խղճի խաղաղության։ Դու ձեզ կարիք չկա, դուք հարցնեք, էս ինչ միս ա, որտեղից, մատաղ ա, մատաղ չի, կլինի, չէ՞, ինչու եմ շեշտում մատաղ, դե մեր Հայաստանում դա ենք օգտագործում ավելի շատ։ Օրինակ, եթե մեկը ձեզ կանչի մատաղ ուտելու և ձեզ չի անհանգստացնում այդ փաստը, որ մատաղ է, գնացեք և վայելեք այդ կերակուրը։ Կոնկրետ ես ահավոր շատ եմ սիրում այդ կոչված մատաղի միսը, որ ասում են, ոչ թե այն գաղափարը, որ մատաղ է, այլ պարզապես, որ գառը, օրինակի համար, ընդհանուր են եփում, շատ համեղ է, այսինքն ինքը տարբերվում է սովորական այլ կերակուրներից։ Այս ամենը կերեք, այն ինչ ձեզ առաջարկվում է, բայց եթե ձեր խիղճը տանջում է, մտորումների մեջ եք եւ այլն, մի կերեք։ Հետո ձեր խղճի հետ եք կռվելու, այլ ոչ թե ճշմարտության։ Ոչ թե ճշմարտության։ Մեր ազատությունը Քրիստոսում արտոնություն է, բայց պետք է հրաժարվել միայն այն դեպքում, երբ նա կարող է վիրավորել մեկ այլ անձի, որը դեռ հասուն չէ գիտելիքով, նա կարող է գայթակղվել։ Գաղատացիների 5-ի 1-ում այսպես է գրում. «Հաստատ մնացեք այն ազատությամբ, որով Քրիստոսը մեզ ազատեց, եւ նորից ստրկության լծի տակ մի մտեք»։ Հիմա, եթե մենք կան որոշ հավատացյալներ, նորահավատներ, կամ թեկուզ կարող է 10 տարվա էլ լինի, բայց նա չունի այս գիտությունը, նրա խիղճը տանջելու է։ Եվ նա կամա թե ակամա կարծես մտնելու են կրկին այդ ստրկության լծի տակ։ Այսինքն իրա համար գայթակղություն է։ Հիմա, եթե մենք ուտենք, այդ եղբոր կամ քրոջ համար դա գայթակղություն կլինի։ Այո, մենք ազատ ենք Քրիստոսով եւ ոչ մի բանի լծի տակ չենք մտնում, բայց երբ եղբայր կամ քույր, որտեղ որ կա, ով դեռ չունի այս գիտությունը, մենք չենք ուտում պարզապես մեկ պատճառով, որ նա չգայթակղվի, այլ ոչ թե ինչ որ զոհաբերված միս է, այսինքն ոչ թե զոհաբերված է դրա համար, չէ։ Եվ երբ մենք մեզ սահմանափակում ենք մեզ հանուն թույլ եղբոր, մենք պետք է փորձենք օգնել նրան աճել իր սեփական քրիստոնյայի գիտակցության եւ ազատության մեջ։ Այլ կերպ ասած, մենք պետք է օգնենք նրան զորացնել իր խիղճը, որպեսզի նա նույնպես գա Քրիստոսով լիակատար ազատության եւ չսահմանափակի իրեն այլ արտոնություններում, որոնք իրավմամբ իրենն են։ Այսինքն մենք պիտի օգնենք իրեն, որ ինքը աճի այդ գիտության մեջ, որտեղ նրա խիղճը նրան տանջում է։ Այսինքն այս խղճի հարցով, այս ազատության հարցով մենք նրան պետք է օգտակար լինենք։ Եվ 28-30 համարներում տեսնում ենք մի սկզբունք, որը Պողոս առաքյալը առաջ է բերում, ներողամտությունը վեր է դատապարտումից։ Չորրորդ սկզբունքը պատկերացնելու համար Պողոսը նույն օրինակն է բերում։ Հեթանոսի տանը առաջարկվող կերակուրի մասին։ Եթե որևէ մեկը այս դեպքում, այսինքն հավատացյալ, պատահաբար այնտեղ է լինում եւ ասում են ձեզ, սա կուռքերի զոհաբերված կերակուր է, ապա ասում է մի կերեք։ Այն նրա համար, որ ձեզ արդեն ասել են։ Սա կարծես թե ինչ որ հատուկ բան չէ, ձեզ ուզի ցույց տա։ Եվ նաև կա տեղ մի թույլ եղբայր, որը որ նստած հիմա քեզ պարզ ասում են, սա կուռքի զոհաբերված միս է։ Պետք չի վիճաբանել, սկսել բացատրություն տալ, պետք չի պնդել ձեր ազատությունը եւ դատել ուրիշներին։ Այսինքն պետք չի սկսել այդ եղբորը կամ տվյալ առաջարկողին արդեն բացատրություն տալ, ես ազատ եմ, ես պետք չի այդպիսի բաներ։ Այդ պահին ավելի նախընտրելի է, որ հրաժարվենք մեր ազատությունից, քան վիրավորենք մեր եղբոր խիղճը։ Պողոսը հստակեցնում է, որ այս դեպքում խղճի համար խոսքերը վերաբերվում են ոչ թե մեր խղճին, այլ մեկ ուրիշի խղճին։ Մենք պետք է սահմանափակենք հանուն մյուսների։ Եկեք կրկին կարդանք տվյալ հատվածը, հա, 28-29 համարներում։ Սակայն եթե մեկը ձեզ ասի, սա կուռքի մատուցված զոհ է, մի ուտեք, ձեզ իմաց տվողի համար եւ խշմտանքի համար, որովհետեւ Տիրոջն է երկիրը եւ նրա լիությունը։ Խոսքս ոչ թե ձեր, այլ ուրիշների խշմտանքի մասին է, որովհետեւ ինչու իմ ազատությունը դատվի ուրիշի խշմտանքով։ Թույլ եղբոր տկարությունը չպետք է մեզ իրավաբանի վերածի, այլ լինենք սիրառատ, որ շահենք նրանց։ Մեր եղբոր խիղճը ավելի կարևոր պետք է լինի մեզ համար տվյալ պահին, քան տանտիրոջ զգացմունքները։ Ավելի լավ է վիրավորել տանտիրոջը, հրաժարվել կերակուրից, քան վիրավորել հենց թույլ մեր հավատացյալ քույր եղբայրներին։ Եթե մենք ընտրության առաջ կանգնենք քրիստոնյայի, ուրեմն վիրավորելու կամ անհավատին վիրավորելու միջև, ապա ավելի լավ է վիրավորել անհավատին։ Մի եղբոր կամ քրոջ օգուտն ու շինությունը Քրիստոսում շատ ավելի մեծ նշանակություն ունի, քան անհավատի տվյալ զգացմունքները։ Եւ ոչ միայն դա, մեր արած քայլը շուտով անարդյունավետ կդառնա, եթե վիճենք մեր հավատակիցների հետ եւ դատապարտենք նրանց, քան սիրով նրանց կողմը բռնենք։ Եթե անհավատը հասկանան, որ մենք հոգ ենք տանում մեր հաւատքի մեջ գտնվող եղբայր եւ քույրերի համոզմունքների մասին, դա նրանց մոտ հարգանքի կարժանանա։ Եթե ես շնորհակալություն հայտնելով ուտում եմ, ինչու՞ վատաբանվեմ դրա պատճառով, ինչի համար գոհանում եմ։ Ուրեմն, եթե ուտենք եւ խմենք, ցանկացած գործ Աստծո փառքի համար անենք։ Գայթակղության պատճառ մի եղեք ոչ հրեաներին, ոչ հեթանոսներին։ Եւ նաեւ տեսեք, միտեղ ցույց է տալիս 31, 32 համարներում, էսա շուտով կընթերցենք, կտեսնեք, որ այսինքն հələ ընդհակառակը դուք այդ անհավատների կողմից գովաբանության դուք կարժանանաք, որ դուք հանուն ձեր քույր եղբայրների խղճի համար գիտելիքի տկարության պատճառով դուք չկերաք տվյալ կերակուրը։ Եթե անհավատները հասկանան, որ մենք հոգ ենք տանում մեր հավատքի մեջ գտնվող եղբայրների եւ քույրերի համոզմունքի մասին, դա նրանց մոտ հարգանքի կարժանանա։ Այդուհանդերձ 31-32 համարներում Պողոսը բացատրում է քրիստոնեական ազատության նպատակը։ Այն, ինչ Պողոսն այստեղ ուզում է ասել, եւ այն, ինչ Աստվածաշունչն ասում է բոլոր դարաշրջանների հավատացյալներին, ամփոփված է հենց 31-րդ համարում։ Ինչ էլ որ անեք, ամեն ինչ արեք Աստծո փառքի համար։ Աստված մարդուն ստեղծեց իրեն փառաբանելու համար, եւ գլխավոր նպատակը մարդկային կյանքը Աստծուն փառաբանելն է։ Անկում ապրած մարդը չի կարող նման նպատակ ունենալ, քանի որ չի ճանաչում Աստծուն եւ չունի աստվածային բնությունը Հիսուս Քրիստոսի միջոցով։ Կխնդրեմ չափազանց ուշադիր լինեք այս հատվածը։ Մեր քրիստոնեական ազատության զգույշ եւ անձնուրաց օգտագործման նպատակը մեկն է՝ փառաբանել Աստծուն։ Պողոսը մեզ ասում է, որ նույնիսկ ոչ մարդկային, ոչ հոգևոր գործունեության մեջ, ինչպիսիք են անգամ ուտելն ու խմելը, մենք պետք է փառաբանենք Աստծուն։ Մենք պետք է մեր ամբողջ կյանքը նվիրենք նրա փառքին։ Սա է մեր կյանքի նպատակը, որն այժմ պատկանում է Տիրոջը, քանի որ մենք գնված ենք մեզ մեծ գնով, ինչպես ասաց 7-րդ գլուխ 23 համարում Կորնթացիների։ Ոչ միայն երբ ուտում կամ խմում ենք, այլ միշտ ինչ էլ որ անենք, ինչ էլ որ անենք, մենք պետք է անենք Աստծո փառքի համար։ Մարդը կամ ապրում է Աստծուն պատվող կյանքով, կամ անարգում է Աստծուն իր կյանքով։ Երբ ինչ որ մեկը մեղանչում է, կլինի դա հոգևոր մարդ, թե անհավատ, անպատվում է Աստծուն։ Հատկապես անպատվաբեր է, երբ իր ժողովուրդն է մեղանչում, որովհետև Աստված մեզ հատուկ պատիվ է տվել։ Նրա ողորմությունն ու շնորհը Աստծո զավակներ է մեզ դարձրել։ Այդ պատճառով էլ մենք ավելի ենք անարգում նրան, երբ մեղանչում ենք։ Բայց որքան անարգանք են բերում նրա ժողովրդի մեղքերը Աստծուն, այնքան պատիվ ու փառք է բերում Աստծուն նրանց հնազանդությունը։ Ճիշտ այնպես, ինչպես մեր մեղքերը վկայում են նրա պատվի դեմ, այնպես էլ մեր անկեղծ հնազանդությունը վկայում է նրա պատվի մասին։ Երբ մենք դիմադրում եւ թողնում ենք մեղքը, մենք փառաբանում ենք մեր երկնային Հորը։ Երբ մենք օգտագործում ենք մեր քրիստոնեական ազատությունը Տիրոջ համար եւ նրա զավակների համար, մենք ավելի ենք փառաբանում Տիրոջը։ Մենք պետք է ապրենք այնպիսի կյանք, որը լինի այնքան արդար, անձնուրաց եւ լի սիրով կյանք, որպեսզի գայթակղության պատճառ չլինի ոչ հրեաներին, ոչ հույներին, ոչ էլ Աստծո եկեղեցուն։ Այս երեք խմբերը ներառում են ամբողջ մարդկությունը։ Մեր հավատացյալներիս ոչ մի արարքը չպետք է խանգարի անհավատներին գալ դեպի Աստված, անկախ նրանից, թե նա ով է, կամ գայթակղեցնել Քրիստոսով տկար եղբայրներին։ Առաջի Պետրոս 2-րդ գլուխ 11-12 համար այսպես է ասում։ Առաջի Պետրոս 2-րդ գլուխ 11-12 համարը։ Սիրելիներ, աղաչում եմ, որպես պանդուխտներ ու օտարականներ, հեռու մնացեք մարմնավոր ցանկություններից, որոնք պատերազմում են հոգու դեմ։ Հեթանոսների մեջ, տեսեք, հեթանոսների մեջ ձեր վարքը բարի պահելով, որպեսզի եթե ձեզ բամբասեն իբրև չարագործների, ձեր բարի գործերը տեսնելով փառաբանեն Աստծուն նրա այցելության օրը։ Շատերը վիրավորվում են Սուրբ Գրքից, եւ սա նրանց խնդիրն է։ Բայց եթե նրանք վիրավորվում են մեր ապրելակերպից, դա մեր խնդիրն է, եւ սա անարգում է Տիրոջը։ 33-ից մինչև 11-րդ գլուխ առաջի համարներում կուզեմ ավելի ուշադիր լինեք, որը ցույց է տալիս քրիստոնեական ազատության ճիշտ այս օրինակին, որն էլ Պողոս առաքյալն է։ Որն է, հա, ազատ քրիստոնյայի տեսակը, իրական ազատ քրիստոնյայի տեսակը։ Եկեք կարդանք, նոր ամփոփենք, նոր բացատրենք։ Ինչպես ես, որ ամեն բանում ամենքին հաճեցնում եմ, չփնտրելով իմ անձնական շահը, այլ շատերինը, որպեսզի փրկվեն։ Ինձ հետևեցեք, ինչպես ես էլ Քրիստոսին։ Պողոսը եզրափակում է քրիստոնեական ազատության թեման այս բաժնով, որն ավարտվում է 11-րդ գլխում գործնական խորհուրդներով, թե ինչպես հետևել քրիստոնեական ազատության սկզբունքներին եւ կիրառել։ Որովհետեւ առաքյալն ապրում էր այնպես, որ ամեն ինչում գոհացնում էր բոլորին, ոչ թե իրենը փնտրելով, իր օգուտը փնտրելով, այլ շատերի օգուտը, որպեսզի նրանք կարողանան փրկվեն, ահա նպատակը։ Այդ պատճառով էլ նա կարող էր վստահորեն խորհուրդ տալ կորնթացիներին, որ իրեն նմանվեն։ Տարի ու կես Պողոսը ապրում եւ ծառայում էր Կորնթոսում ու լավ գիտեր կորնթացի հավատացյալներին, նաեւ Կորնթոսի հավատացյալները լավ գիտեին Պողոս առաքյալին։ Նրա նպատակն էր մարդկանց տանել դեպի փրկություն։ Այդ իսկ պատճառով Պողոսը պատրաստ էր հրաժարվել ամեն ինչից, որպեսզի շատերին շահեր։ Եկեք կարդանք 9-րդ գլուխ 13-ից 23 համարները, հա։ 19-ից 23 համարները։ Որովհետև ամենքից ազատ լինելով, ես ինձ բոլորի ծառա դարձրեցի, որպեսզի շատերին շահեմ։ Հրեաների հանդեպ հրեայի պես եղա, որ հրեաներին շահեմ։ Օրենքի տակ եղողների հետ օրենքի տակ եղողների պես եղա, որ օրենքի տակ եղողներին շահեմ։ Օրենքը չունեցողների հետ օրենքը չունեցողների պես եղա, ոչ թե Աստծո առջև առանց օրենքի, այլ Քրիստոսի օրենքի տակ էի, որպեսզի օրենքը չունեցողներին շահեմ։ Թույլերի հետ թույլերի պես եղա, որ թույլերին շահեմ։ Ամենքի հետ ամեն ինչ եղա, որ կարողանամ բոլոր միջոցներով ոմանց փրկել։ Եւ այս անում եմ ի սեր ավետարանի, որպեսզի ես էլ ձեզ հետ մասնակից լինեմ նրան։ Ահա թե Պողոս առաքյալը ինչպես էր ապրում իր քրիստոնեական կյանքը։ Ովքեր չեն դիտել այս քարոզը, կարող են մի քանի քարոզ հետ գնալ, որի մասին շատ մանրակրկիտ խոսացել եմ։ Պատճառը, թե ինչու Պողոսը կարող էր այդքան վստահորեն խոսել ընդհանրապես իր քրիստոնեական կյանքի հաջողության եւ հատկապես քրիստոնեական ազատության ճիշտ օգտագործման մասին, այն էր, որ նա ընդօրինակում էր Քրիստոսին։ Ինչ է ասում բանը 11-րդ գլուխ առաջի համարում. «Ինձ հետևեցեք, ինչպես ես Քրիստոսին»։ Ահա թե իր արած արտահայտության վստահությունը որտեղ է հենց կայանում։ Քրիստոս, ուրեմն, ամենաբարձր եւ լավագույն օրինակն էր Քրիստոսը, ով իր իրավունքներից հրաժարվեց հանուն ուրիշների։ Փիլիպպեցիների նամակում գրում է հենց Պողոս առաքյալը, Փիլիպպեցիների 2-րդ գլուխ 7-ից 8 համարները։ Քրիստոսի մասին է խոսում. «Այլ իր անձն ունայնացրեց ծառայի կերպարանք առնելով, մարդկանց նման եղավ, եւ մարդու կերպարանքով լինելով ինքն իրեն խոնարհեցրեց, մահվանը հնազանդեցրեց, անգամ խաչի մահով։ Եւ սրա ամբողջ նպատակը ո՞րն էր։ Քրիստոսի ամբողջ նպատակը ո՞րն էր։ Մարդկության փրկությունը, ճիշտ է։ Հիմա մեր նպատակը ինչ պետք է լինի։ Հետևել Քրիստոսին, ոնց իր անձը ուրացավ հանուն մարդկության փրկության համար։ Պողոսը կոչ արեց կորինթացիներին ընդօրինակել իրեն։ Ինչպես նա էր ընդօրինակում Քրիստոսի աստվածափառ խոնարհությանը։ Նա այս արտահայտությունը արեց իր թղթերում երեք անգամ։ Առաջինը՝ Առաջին Կորինթացիների 4-ի 16-ում, Փիլիպպեցիների 3-րդ գլուխ 17 համարում, Առաջին Կորինթացիների ասի 4-րդ գլուխ 16 համարում, բայց այստեղ այսպես է գրում. «Աղաչում եմ, ուրեմն աղաչում եմ ձեզ, որ ինձ նմանվեք»։ Այսպես է գրում։ Մեր հատվածում, որ ուսումնասիրում ենք, նաև Փիլիպպեցիներում, մեր գրքում այսպես է գրված. «Եղբայրներ, իմ հետևորդը եղեք», բայց բնագրում օգտագործում է սումեմիտեիս բայը, որը նշանակում է ինձ ընդօրինակեք։ Եվ մեր հատվածում այստեղ խոսում ենք, նույնպես նույն բայն է օգտագործում՝ միմեթեիս։ Պողոսի արած արտահայտությունը փաստեր էր պահանջում, չէ՞։ Ոնց կարող ես դու անել մի արտահայտություն, ինձ նմանվեք, բայց չունենաս փաստեր։ Այո, եթե նա չապրեր այդ կյանքը, նա համարձակ չէր լինի այս արտահայտությունը անելու։ Չէ՞ որ տարի ու կես տեսել էին արդեն նրա կյանքը Պողոսի։ Նա նույն վստահությամբ խոսեց Փիլիպպեցիների նամակում 3-րդ գլուխ 17 համարում, նաև առաջի գլուխ 21-րդ համարում. «Ինձ համար, ասում է, ապրելը Քրիստոս է»։ Սա ցույց է տալիս, որ նա բոլոր տեղերում, կլինի Փիլիպպեցիների մոտ, Կորինթացիների մոտ, բոլոր տեղերում նույն կյանքն էր ապրում։ Կան, չէ՞, երկու երեսով հավատացյալներ։ Եկեղեցում սուրբ են, փողոցում պիղծ են։ Բայց Պողոսը տեսնում ենք, որ իր բոլոր քաղաքներում կարող էր նույն կյանքը ապրել եւ իր կյանքով վկայել եւ այդ վստահությամբ անել այս արտահայտությունը։ Հիմա հարց. որքանս կարող ենք համարձակ մեր շրջապատին, բարեկամներին եւ ընտանիքին քարոզելով անել այս արտահայտությունը. «Ինձ հետևեցեք, ինձ նմանվեցեք, ինչպես ես էլ Քրիստոսին»։ Ինչու շեշտեցի ամենամտերիմ մարդկանց, որովհետև նրանք ամենալավն են մեզ ճանաչում։ Ամենալավն են մեզ ճանաչում։ Արդյոք այն ինչ որ խոսում եմ, ես ապրում եմ դա։ Եվ ինչպես կասեր հենց մեր սիրելի Դան Ափչերչը, դասախոսը, այն ինչ քարոզում ես, նախ ապրիր այդ խոսքերը, որպեսզի լինես բարի վկայություն։ Իսկ եթե այն ինչ քարոզես ու չապրես, լսողների թիվը կհասնի նվազագույնի։ Անգամ ընտանիքիդ մեջ, երբ որ դու խոսաս, քեզ լուրջ չեն վերաբերվի, քո ամենամտերիմ հարազատը։ Եվ եկեք նայենք մի քանի գործնական քայլեր եւ ավարտենք։ Առաջինը՝ ձեր առօրյա գործողությունները թող լինեն օգուտի համար ոչ միայն ձեր, այլ նաև դիմացինի, որովհետև մեր նպատակն է նաև ուրիշներին տանել դեպի Աստված։ Անհրաժեշտության դեպքում զրկեք ձեզ այդ պահին թեկուզ օգտակար բանից, որպեսզի շահեք ձեր եղբորը։ Դա փառք կբերի հենց Աստծուն։ Երկրորդ, ամեն ինչ, ինչը վաճառվում է, ասում է, կերեք։ Բոլորը Տերը սրբել է իր աղոթքով, բոլորը մաքուր կերակուր են։ Մի կերեք, ասում է, միայն այն դեպքում, երբ գիտեք, որ ձեր քայլից մեկը կարող է գայթակղվել։ Մտածեք նաև դիմացինի խղճի մասին, որին կարող եք ցավացնել։ Բայց այս օրինակը չի եթում կոնկրետ օրինակի համար, մենք ասացինք, որ Պողոս օրինակ է բերում։ Մտքներիս պահենք միայն միսը, այլ ընդհանրապես, եթե մի գործողություն, որը որ կարող է մեր եղբոր խղճի վրա ազդել, ավելի լավ է ինձ զրկեմ տվյալ պահին այդ հաճույքից, թեկուզ որը որ օրինավոր է, բայց իմ եղբորը չվիրավորեմ։ Երրորդ, ինչ անում եք Աստծո փառքի համար արեք, անգամ եթե ուղղակի ուտում կամ խմում եք։ Օրինակ, կարող ես աշխատել Աստծո փառքի համար, բայց կարող ես աշխատել քո փառքի համար։ Կարող ես ուտել, խմել Աստծո փառքի համար եւ կարող ես ուտել ստամոքսդ մեծացնելու ագահությամբ։ Դրանք տարբեր գաղափարներ են։ Այսինքն, եթե դու ուտում ես գոհունակությամբ, շնորհակալությամբ, դա անում ես Աստծո փառքի համար, որտեւ գիտես, որ ամբողջ երկիրը Տիրոջին է պատկանում եւ ամբողջ լիությունը նրան է, եւ դու իրենից պետք է գոհություն հայտնես։ Բայց կան նաեւ այսպես կոչված բկլիկներ, ովքեր իրանք ագահություն ունեն իրենց մեջ եւ ոչ թե գոհունակություն։ Չորրորդը, կխնդրեմ մտապահեք այս 33-րդ համարը եւ առաջի համարները։ Հետևեք Պողոսի օրինակին, թե ինչպես էր նա ամեն ինչում հաճեցնում բոլորին, չփնտրելով անձնական շահը, որն ուներ նպատակ՝ մարդկանց փրկությունը։ Եղիր լավագույն օրինակը քեզ շրջապատող մարդկանց մեջ։ Թող նրանք տեսնեն քեզ որպես իրական զավակ, ոչ թե խոսքով, այլ քո գործերով, վարքով, քո մտահոգությամբ, մտածելակերպով, քո խոնարհությամբ։ Այդ անելով քո կյանքը իրապես կփառավորի Աստծուն եւ համարձակ կարող ես Պողոսի հետ միաբերան ասել. «Ինձ հետևեցեք, ինչպես ես էլ Քրիստոսին»։ Ինչ անում եք, Աստծո փառքի համար արեք։ Տերը օրհնի ձեզ, քույրեր, եղբայրներ, եւ իր այն խոսքը, որը որ մեզ ամեն օր կրթում եւ դաստիարակում է իր փառքի համար։ Ամեն։